Մենք անհատական զրույցների ժամանակ եւ պարտավորություններ չունենք տվյալ դեպքում։ Մենք խոսում ենք օրենքի սահմանները, իսկ օրենքը հստակ սահմանում է բոլոր գործողությունները, որոնք տվյալ դեպքում պետք է կատարվեն։ Մնացած հարցերը խնդրում եմ ուղղել այն մարդկանց, ովքեր կատարում են այդ ինքը պատրաստ է անընդհատ վարչական տուգանքով հարցը։ Դուք կարող եք այդ բոլոր չէ, վարչական տուգանքներն էլ իրենց ուրեմն սահմանում։ Իվ որքան է այդ սահմանը քաղաքապետարին հարցրեք։ Դա մեր գործառույթը չի, ես կարող եմ պատասխանել, բայց կարող եմ ճշգրիտ չպատասխանել։ Ես հուսով եմ եւ վստահ եմ, որ այն ինչի մասին մենք այսօր խոսում ենք կկատարենք։ Չկատարելու պարագայում ուրեմն դա արդեն մենք տեղափոխվում ենք բոլորս ձեզ հետ միասին այլ դաշտ։